լավ ենք։ Մենք մեր վաղը համար ենք եկել։ Ինչ պատմություն է։ Մեր վաղը քանդալ է, 4 վաղը։ Ճանապարհի համար, հա։ Հիմի խնդիր է այգիներն, հա։ Մենակ այգիները չի։ Խնդիրը առաջինը գյուղին շատ խնդիրներ ունի։ Գյուղին չունի ջրամբարան։ Ջուր։ Խմելու ջուրը համար պակասում։ Հա, չունի։ Ջուր ջան, դե տենց հարցեր են, դե ձեզ մի բան ասեմ։ Դե պիտի իրեն ներկայացնեմ։ Տեսեք, ժողովուրդ, Հայաստանում տենց գյուղ չկա, որ տենց խնդիր չունենա։ Այսինքն հերթով պիտի սարքեն։ Հերթով կսարքեն։ Բայց այդ եկեք հələ մի հատ այդ հողի վրա, այդ հողը փաստորեն ձեր սեփականությունը չի եղել։ Դուք խոստովանեք, որ ձեր սեփականությունը չի, մենք է խոստովանենք, որ Մենք սեփական դուք ծառեր եք ունեցել, մի հատ լուծում չունեինք։ Այս պատմությունը։ Կլինի, բայց դա։ Դե Հա, մեզ պասպորտ դե որ չունենք, ասում եք մի բան պիտի մտածենք, էլի ինչ անենք։ Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան։ Որ չանենք ջղայնանալու։ Չէ, ջղայնանալու չի, չէ։ Գիտենք անուն ազգանուն դեմը ծառ, անուն ազգանուն դեմը ծառ։ Ավագանին համայնքի, պարոն։ Հետո Շնորհակալություն, եթե Պաշտոնապես ճիշտ ավագանի ստորագրի, որ այո։ Ճիշտ միշտ չկա, ծառերի թվով։ Հա, բոլորով, հա, Մի թիվ ենք որոշելու։ Պարոն Փաշինյան, շնորհակալություն։ Ո՞վ է տանկերը։ Ոնց է։ 16 միլիոնով կարող ես։ Միշտ պես Բա ինչ ենք անում։ Բա փող ունես որ դնես։ Հա, պետք է անես, հիսա չէ փողերի կողմը։ Բայց Տեր Գորիս Տաթև այսինց է կառուցում։ Հա դե ճիշտ է, բայց հիմա ինչքան է կսարքես 16 միլիոնով։ 16 միլիոնը Քրիշը կտնես գոնե։ Քրիշը կդնեմ։ Հա ռեմոնտը կմնա, ինչը կմնա քո հաշվին։ Սվաղն էլ հնարավոր է, որ այդ փողին երեքի։ Ճիշտ ասած 90% աշխատանքի մենք ընտանիքով ենք կատարում։ Պարոն Վարչապետ, պիտի իրանք են անում այդ գործողությունը, մի քիչ գնում փոխում։ Այս եթե մի քիչ էլ մասնագետներ հրավիրվի, արդեն Դե դրա իմաստն էլ է, որ 16 միլիոնը վերցնեք, մի քիչ էլ դուք տնեք ու ստանեք, էլի։ Հիմա որտեղ եք ապրում, տունը որտեղ է։ Հիմա հայրական տունս է նա, այդ երկրորդ տունն է։ Ես հայրենադարձ եմ, 30 տարի այստեղ չեմ ապրել, Ռուսաստանի Դաշնությունից։ Բայց դե առյուծի բաժինը արվում է, չէ՞, 16 միլիոն։ Ներդրում էլ անում։ Հա, արվում է։ Դե մյուս անգամ որ գամ, հույս ունեմ արդեն բացումը Անպայման։ Լավ եք սովորում։ Գնացի։